Այսօր ունենք շատ հետաքրքիր եւ նաեւ բարդ թեմա՝ աշխարհի վերջ, երրորդ համաշխարհային պատերազմ, երրորդ տաճարի կառուցում, կովիդ, վակցինացիա, չիպավորում, նեռ եւ Քրիստոսի երկրորդ գալուստ։ Այս թեմաների շուրջ մեզ հետ զրուցելու է Հայ Առաքելական եկեղեցու ծայրագույն վարդապետ, մեր բոլորիս կողմից շատ սիրված Հայր Ղևոնդը Երուսաղեմից։ Աստված օգնական Հայր Սուրբ ջան։ Աստված պահապան Արտուր։ Ո՞նց եք։ Պարկաս։ Հայր Սուրբ ջան, դե ինչպես պայմանավորվել էինք, այսօր ուզում եմ խոսենք մի քիչ աշխարհի այս դրության պահով, քանի որ նամանավանդ Իսրայելը պատերազմի մեջ է ընկել, պատերազմում է, ու մարդիկ էլ սկսել են խառնվել են իրար, սկսել են մտածել, որ աշխարհի վերջն է մոտենում, երրորդ համաշխարհային պատերազմը սկսելու եւ տարբեր հարցեր են մղում, ինչպես գիտեք, նաեւ մեր ունկնդիներից մեկը հարցեր մղել, որ ինչ եք մտածում չիպավորման եւ չիպային այդ անձնագրերի մասին։ Ես որոշեցի այդ հարցը վերցնեմ ու մի քիչ ավելի գլոբալիզացնեմ, ավելի մեծացնեմ ու այսօրվա մեր թեման սկսենք այդ աշխարհի վերջից ավելի ճիշտ հույս ունենանք, որ աշխարհի վերջ չի լինելու դեռ։ Հայ Սուրբ ջան, շատ մարդիկ են ասում, որ աշխարհը արագ գնում է դեպի վերջին ու շատերը վախ են ապրում։ Դե համար կուզենայի, որպեսզի ասեիք ձեր կարծիքով, ինչու են մարդիկ այսքան խոսում աշխարհի վերջի մասին, ինչն է պատճառը, ինչու է մարդկանց միշտ sense հետաքրքրում աշխարհի վերջը, ինչ են սպասում աշխարհի վերջին։ Այդ միշտ էլ սпасել են առաքյալների ժամանակ էլ էր արդեն նույնիսկ առաքյալները այդ ժամանակ հավատացյալները գիտեին, որ հիմա պետք է Քրիստոսի երկրորդ գալուստը կա։ Բայց ի տարբերություն մեզ բոլորը այն ժամանակ Քրիստոսի երկրորդ գալուստն էին սպասում։ Իսկ այս ժամանակները, չգիտեմ, ավելի նեռի գալուստն են սպասում, չգիտես ինչու։ Սա գալիս է տգիտությունից կամ ինչպես Պողոս առաքյալը պետք է ասեր երկրորդ Տիմոթեոսի ուղված թղթում, նախ սա կարդամ 4-րդ գլուխն է, քանզի պիտի գա ժամանակ, երբ չպիտի անցան ողջամիտ վարդապետությանը, այլ յուրաքանչյուր ըստ իր ցանկությունների ուսուցանողների պիտի հավաքի իր շուրջը իր ականջներին հաճելի բաներ լսելու մարմանջով, եւ նրանք ականջները պիտի դարձնեն ճշմարտությունից ու պիտի մոլորվեն գնան առասպելների հետևից։ Իսկ դու արթուն եղիր ամեն ինչում, նեղությունների մեջ համբերիր, ավետարանչի գործերի վրա լիուլի կատարիր քո պաշտոնը։ Այսինքն մենք տեսնում ենք մարդիկ այսօր ավելի առասպելների հետևից են ընկնում կամ ուսուցիչներ են փնտրում, որ իրենց ականջին հաճելի բաներ խոսեն, որովհետև գիտես այսօրվա մեր ժամանակ, այսինքն քրիստոնյաներն են բոլոր մարդկությունը վարժվել են այդ կոմֆորտ բառին ասեմ, էլի, այսինքն sense հանգիստ կյանքին, որ նեղություն չլինի, երբ որ մի փոքրիկ նեղություն է լինում, բոլորը մտածում են, որ աշխարհի վերջն է։ Քրիստոնյաները ինչ-որ ձևով ուզում են այդ աշխարհի վերջը չգա, աղոթում են ինչ անենք, որովհետեւ իրենց կյանքը, այդ կոմֆորտի կյանքը շարունակվի։ Աշխարհի վաղճան մենք սպասում ենք, որ այս երկրագունդը նորոգվելու է Քրիստոսի գալուց, հետո ամբողջ ամեն բան պիտի նորոգվի, նոր կյանք ստեղծվի, այսինքն հարություն պետք է առնենք։ Իրական քրիստոնյան պետք է Քրիստոսի երկրորդ գալուստը փափակի տենչա։ Ինչպես Պողոս առաքյալը ասում է, ինչպես հոգիս, ասում է, ինչպես կրակը երկինք է սլանում, այդպես էլ հոգիս Աստծո հետ է ուզում միանա։ Այսինքն թողնի այդ հողեղեն շինությունը, այդ տունը իր մարմինը, որ Տիրոջը միանա, բայց ասում է ձեր հետ, այսինքն ձեզ կարևոր է, որ ձեր հետ էլ մնամ նաև, էլի։ Այսինքն իրական քրիստոնյան պետքա չվախենա աշխարհի վերջից, այլ պետքա ինքը փափակի դրան։ Այո, ինքը այն իմաստով փափակի, որ ուզենա, որ շուտ գա Քրիստոսի գալուստը, որտեվ այս աշխարհի մեջ քրիստոնյան ինքը գիտես, ինքը բանի պես է,
պանդուխտ է եւ ինքը ստեղ օտարական է այս աշխարհի վրա, թեկուզ մենք հայրենիք ունենք եւ այլն, բայց իրականում մենք այստեղ օտար ենք, մեր հայրենիքը վերևում է, տենց մի երկար հոն է մեր տուն, հա, պանդուխտներ ենք մենք, տենց մի հատ երկար կարծեմ։ Իսկ մեր տունը երկնքում է եւ գիտես, երբ որ դու օտարության մեջ ես, արի վերցնենք մեր պարագան, դու Բելգիայում ես, ես Երուսաղեմ, հա, եւ ասենք շուտ կարոտ է լինում հայրենիք, Հայաստան, գիտես, այդ ասենց փափակը ունես, այդպես էլ քրիստոնյան պետք է իր հոգին ձգտի երկրորդ գալուստը, այսինքն Քրիստոսին, այսինքն միանալու, բայց միջև գալը աշխարհի վաղճան բոլոր վախում են այդ աշխարհի վաղճանը, հիշում ես, այն 2000 թվականին այն մայաների բանով պետք է աշխարհի վերջը լիներ, սաղ աշխարհը սպասում էր, որ պետքա լինի ու չեղավ։ Ինչ ուրախություն եւ այլն, բայց քրիստոնյայի համար, այսինքն ամեն մարդու համար իր աշխարհը, որտեղ ինքը մի աշխարհ է, Աստծո ստեղծած, որի մեջ մենք խոսել ենք, ամեն բան կա, ինչ որ այս դիեզերքի մեջ կա, մարդու մեջ իր մեջ ամեն ինչը կա։ 4 տարերքը, հոգիների զորությունները, հոգու զորությունները, այդ ամեն ինչը իր մեջ կա եւ դրա համար մարդը մի անհատականություն է։ Դրա համար երբ որ մարդը մահանում է, դա իր աշխարհի վախճանն է լինում։ Ինքը կանգնում է արդեն հավիտենականության մեջ, ոնց որ կարծես է Տիրոջ առջև, դատաստանի առջև։ Մեր համար է, որ այս ժամանակը, որ ասենց 2000 տարի, քանի 1000 տարի է մեր երկրի մեջ, բայց երբ որ մարդ հոգին հավիտենականության մեջ է անգնում, այլևս իր համար այնտեղ արդեն ասենց ասեմ ճակերտել դատաստանը սկսում, աշխարհի վերջն է։ Դրա համար քրիստոնյան միշտ դա է փափակե, որ լինի ու ինքը իր մտահոգությունը միայն եղել է ոչ թե որ այնտեղ սով կլինի պատերազմ, կլ ինքը վախեցել է, որ ինքը նենց կյանք չապրի, որ չարժանանա Տիրոջը միանալու։ Հասկանում ես, քրիստոնյայի վախը դա է, բայց այսօր աշխարհը նենց է, որ սատանան էլ sense ասեմ, իր ներգործությամբ մարդկանց վախի մեջ է պահում։ Գիտես, երբ որ մարդ վախի մեջ է, վախի մեջ ավելի մարդը ստրկանում է, ստրկության մեջ գտնող մարդն է վախենում։ Ու այդ մարդկանց անդադ վախեցնելով, որ հիմա պատերազմ կլինի, աշխարհի վերջ կլինի, սա կլինի, սա կլինի, մարդը սպասում է ինչ անի, դրանից ազատվի։ Ու նույնիսկ խնդրում է Տիրոջը օգնի մեզ այս բաները չլինի, այս աշխարհի վախճանը հետաձգվի կամ նույնիսկ օրթոդոքս աշխարհի մեջ sense մի բան կա, որ Երուսաղեմի լույսը, որ գերեզմանի վրա ըստ իրենց իջնում է հրաշքով, հա, սա իրենք ասում են, սա նշան է, որ իջնում է, որ Աստված երկարացնում է կյանքը վախճանի, դրա համար աղոթենք, որ էլի կրակը այս տարել իջնի։ Հենց որ չիջնի, ուրեմն աշխարհի վերջն է ու սա քրիստոնյաների մեջ վախի մեջ են, որ Աստված չանի այդ կրակը չիջնի, բայց այդ կրակը կանի 100 տարիներով է, չի էլի չէ։ Սա ուրիշ հարց է։ Ու նայեք, ինչ սուտ բաներ են մարդկանց դնում, ինչպես Պողոս ասում է, որ հավատան առասպելների, սենց առասպել որպես են գթե, որ եթե կրակը չիջնի, աշխարհի վերջ կլինի։ Այսինքն որ օրը իրանք որոշեն, որ կրակը չեն վառելու, այլևս այդ օրը իրանք որոշում են կայացնելու, որ աշխարհի վերջն է, հա։ Մեջից հանում վառում են, բայց ասում են դա հրաշքով է, չէ՞, ուրեմն նշանա, որ Աստված երկարացնում է։ Այսինքն քրիստոնյան ինքն իրան խաբում են իրանք եւ հավատացյալներին եւ մեր հայ հավատացյալներն էլ են խաբնում, որ հեսա եթե կրակը իջավ, ուրեմն վերջ մի տարել կարանք ապրենք, մեղ գործենք, սենց էլի։ Իսկ քրիստոնյան նորից եմ ասում, ինքը պետքա միշտ պատրաստ լինի, չէ՞, Տերը ասում է արթուն մնացեք, որովհետեւ չգիտեք ողը երբ է գալու։ Այսինքն պետք չի մտածել, որ դա կլինի օրինակ 2034 թվականին, հա, օրինակ, կլինի այդ Քրիստոսի գալուստը, դե մինչև 34 թիվը կարանք ապրենք, վերջի օրերը կզղջանք։ Բայց տենց չի, որտեվ չգիտես, մենք վաղը կարթանանք, թե չէ։ Սա է։ Իսկ այս մնացած ինչ որ այս աղմուկը մարդիկ նախ եւ առաջ ինտերնետի մեջ, վիդեոների մեջ, այդ YouTube-յան կամ TikTok-յան բաների մեջ ավելի մարդկանց այդ ռեյտինգ բերելու համար է, որ թեմաներ են բերում աշխարհի վերջի, մարդիկ սկսում են նայել։ Մի կողմից, մյուս կողմից էլ նորից եմ ասում, սատանան ձևով մարդկանց մոլորեցնում է, որ ավելի վախի մեջ, ստրկային վախի մեջ մնան, որ երբ որ իրոք նեռը գա, իրենք գնան իրեն երկրպագեն, որտեվ իրենք, գիտես, փնտրելու են մարդը, այսօրվա մարդը այդ կոմֆորտի ակնկալություն ունի, ինքը հույս ունի, որ այդ կոմֆորտից դուրս չգա, եւ երբ որ դուրս է գալի, ինքը փնտրելու է ինչպես անի, որ վերադարձնի այդ կոմֆորտը։
Իսկ նեռը գալու է դա տալու է, հասկանում ես, ինքը խաղաղություն է տալու, նեղություններից ազատելու է, մարդկանց, այսինքն լավ կյանք է տալու, չգիտեմ այդ լավ կյանքը ոնց է լինելու, եւ մարդիկ գնան իրան կերկրպագեն, որտեվ ինքը տվեց իրանց, իրենք կմտածեն, որ դա հենց այդ է, էլի իրանց փրկիչը Աստվածը, այսպես ասեմ, էլի։ Սա է ամբողջ բանը եւ սրա շուրժել Արտուր, այս որ կա, այն բումը, sense բում եղավ այն COVID-ին, այսինքն կորոնայի ժամանակ, նաև այդ ընթացքում 5G ինտերնետն էր, այսինքն մեջտեղ գալիս եւ սա կապեցին իրար, որ հասա նայեք չսրսկեք, այս հատուկ են անում, որ ձեր մեջ չիպեր ներարկեն, իսկ որ չիպեր ներարկեն, ուրեմն դուք արդեն չիպավորված եք, այսինքն սատանայի դրոշմու բերում են հայտնության են գլխից են հատվածները, ես բերել եմ հիմա, որ ասում է, եւ որ չի կարողանա գա, ասում է, եւ ստիպի բոլորին փոքրերին մեծներին, հարուստներին ու աղքատներին, ազատներին ծառայեն, որ դրոշ դնեն նրանց աջ ձեռքին եւ ճակատի վրա։ Այսինքն ով որ չունենա չի կարողանա գնի եւ այլն, ամեն ինչ բան անի։ Գիտես, սա իմանալով մարդիկ կան անհավատ, անաստված կամ ես իմ սատանայը պաշտ քրիստոնյաների վրա ասես ծիծաղում են, ծաղրում էին, այսինքն իրենք հիշում եմ բանում այդ շտրիխ կոդերը ժամանակին կար, հիշում ես, այդ որ բաների վրա, ապրանքների վրա, որ այդ կարդալու համար 3 հատ այդ 666-ով էր կոդային թվային բանով 6-6, հետո կարծեմ Եվրոպայում կոմպյուտերային կենտրոն կար մեծ աշխարհ այդ եւ որ թվականներին չեմ հիշում, որի անունը Գազան էր, sense բաներ ու մարդիկ ստեղից գտնում հանում են, էդի մարդիկ կային, որոնք քրիստոնյաների վրա ծաղրելու, ձեռ առնելու մի բան էր եւ քրիստոնյաները խափնվում էին այս բաներից եւ ընկնում էին մոլորության մեջ։ Հիշում եմ 2000 թվականներին սոցիալական քարտ Հայաստան ուզեցին ներմուծել, հավատացյալները պայքարելու ելան, որ դա այդ են բանն է, որ ների կնիքն է, եթե դա ընդունենք, ուրեմն ների կնիքն ենք ընդունում, այս ինչ որ գրած է, սա էլ է մոլորություն, այդ չիպերի մոմենտով, որ ասեղի մեջ ներարկում են, այսինքն ասեղի մեջ գախնի չիպ կա, որը ներարկվելով մարմնի մեջ 5G անտենաների միջոցով մեզի կարան ազդեն։ Հետո ասում են կարան հիվանդանոցներում երեխեքին չիպավորեն, այսինքն գիտես այդ հիմարությունները մարդկանց մեջ ավելի ստրես վախ, իսկ մարդը նորից եմ ասում վախեցած մարդը ընդօրինակա ամեն բան անելու, ասում է խեղդվող մարդը նույնիսկ կոցին է, չէ, փաթաթվում, սենց փրփուրներից է կախվում, բայց մենք ասում ենք կոցին էլ կարա փաթաթվի, էլի խեղդվելուց։ Այսինքն այդ վախի մեջ մարդը հասցրած այդ ստրեսային բանին ինքը կարա նորից եմ ասում ներին ընդունի եւ երկրպագի։ Դրա համար քրիստոնյան պետքա ունենա ողջախոհ, ինքը Աստծո խոսքով առաջնորդվի։ Քրիստոս գալու է, բոլորը տեսնելու են, իսկ միջև գալը կրակն է իջնելու եւ այլն։ Հայր Սուրբ ջան, չգիտեմ դուք նայել եք թե չէ, Կարսոնա։ Այդ մուլտիկը Կարլոսի մասին։ Չէ, բանը ինքը ոդքասթներ է անում հայտնի մարդկանց հետ։ Հիմա էլ սկսել է ինքը սիոնիստական քրիստոնյա է, դե իրանք սիրում են, չէ, այդ երրորդ համաշխարհային պատերազմ, աշխարհի վերջ, այտենց քարոզներ անել մարդկանց վախի մեջ պահեն։ Հիմա սկսել է դրա մասին խոսել ու ասում է, որ Իսրայելը պատրաստվում է իր երրորդ տաճարը կառուցելու, ամեն ինչ պատրաստ է երրորդ տաճարը կառուցելու համար։ Ու իրանք այս պատերազմը սկսել են զուտ նրա համար, որպեսզի կարողանան այդ մեջիթի գլուխը քանդեն, որպեսզի մի գիշերվա մեջ վերակաղնեն իրանց այդ տաճարը, երրորդ տաճարը կառուցեն, իրանց ներին բերեն նստեցնեն այդտեղ։ Ու այտենց բաներ է քարոզում, մարդկանց մեջ համ վախ է մտնում, համ է մարդիկ սկսում են հավատալ։ Կուզենայի այդ դրա մասին հարցնեի, ինչ կարծիք ունեք այդ երրորդ տաճարի մասին։ Արտուր, երրորդ տաճար հասկացողությունը, ինչպես ճիշտ ասիր, այդ քրիստոնյաներ կոչվածներն են, որոնք ավելի սիոնիստական այդ մի խումբն է ժամանակին առաքյալների ժամանակ կային շարժում քրիստոնյաների կոչված քրիստոն, որոնք հայտնության մեջ հայտնի են որպես նիկոլայականներ։ Ու այսօրվա նիկոլականների պես չէ, էլի որ ասենք, այդ նիկոլականներ, որոնք
տենց շարժումներ շեղված, որոնք հրեաների հետ այն ժամանակ իրանք գործարք էին անում, այսինքն միասին էին եւ շնորհնել էին ընդունում, բայց ավելի օրենքը եւ այլն, sense մի հատ խառը բաներ, որը այսօր մենք տեսնում ենք այդ կոչված այդ քրիստոնյաները Ամերիկայի, որոնք նաև առաջնորդում են Ամերիկայի, ուղղորդում են Ամերիկայի քաղաքականությունը արտաքին Իսրայելի եւ Իսրայելի շուրջ բանով, նպատակն է, որ իրենք մոլորված են, հատուկ են անում, ինչ մարետի չքննենք, բայց ես համարում եմ, որ իրենք մոլորված են, չարի հոգին իրանց առաջնորդում, չար հոգին, իրենք ոնց բացատրեմ, ավելի այն հին ուխտի մեջ, որ ինչ որ կա, չէ, հին ուխտի մեջ այդ մարգարեությունը, որոնք Քրիստոսի առաջի գալուստի մասին էին, ձևով իրենք հիմա նորից, ասենց ասեմ, update են անում ու ներկայացնում են նորորի։ Ու կարծես թե որ Քրիստոսը չէր եկել, իրանք ընդունում են, որ Քրիստոսը եկել է, հավատում են, բայց նորից այս բանը անում են, որպեսզի Քրիստոս այդ մարգարեությունը, որոնք Քրիստոսից առաջ եղել կատարվել են, նորից են մեջտեղ բերում։ Որպեսզի ցույց տան, որ հրե ազգը դա Աստծուն դրյալ ազգն է եւ պետք է իրենց ծառայեն, բերում են Երեմիայի Եզեկիելի 38-րդ գլուխը, 30-39, որ ասում է Իսրայելի վրա կհարցակվեն, այդ Գոգ Մագոգից եւ այլն այդ բաները կհարցակվեն եւ Աստված սաղին կբնաջնջի, բան կանի։ Դրա համար իրենք սա Պարսկաստանի մեջ տեսնում են թշնամություն, ես նաև միացած բան եմ հիշում, 90 թվականներին Հայաստան տենց Ամերիկայից բողոքականներ, տենց քրիստոնյաներ եկան, որոնք ուզեցին տենց ես լուր լսեցել, այդ հələ Հայաստանի վեհապարին հանդիպեին, Վազգեն վեհապարին, եւ ինչ էր, գիտես, sense մեջև քաղաքական բան կար, ասում են մեջը գրած է, որ Գոգ Մագոգի հետ այդ պետությունները կա, որոնց մեջ Չինաստան, Պարսկաստան, Ռուսաստան եւ նաեւ Հայաստանը, Թորգոմի տունը։ Պետք է հարձակվեն Իսրայելի վրա եւ պարտվելու են, իրանք եկել էին մեզի խնդրելու, նայեք զգուշ եղեք չհարձակվեք։ Այսինքն սրա մեջ նաեւ քաղաքականության էր ավելի, քաղաքականության հոտ կար, ոչ թե որ Եթե մարգարեություն կա, օրինակ, հա, գրված է, ուրեմն պետքա լինի, չէ, դուք ձեր խնդրանքով, ձեր ուզածով չի։ Բայց սա քաղաքական բան կա, որ նայեք դուք եթե վաղը մի բան լինի ու դա լինելու է միգուցե, դուք այդ կոալիցիայի մեջ չմտնեք, ձեզի նախորոք ասում ենք, էլի, ասենց քաղաքական բաներ։ Դրա համար իրենք հիմա ամեն ինչ պետք է անեն, որպեսզի ապացուցեն այն ինչ որ գրած է հին ուխտի մեջ։ Այսինքն արհեստական բերում են դրան։ Բայց չէ որ հին ուխտը մենք անցել ենք, մենք հիմա նոր ուխտի մեջ ենք ապրում։ Իմ ասածս է սա, որպեսի արդարացնեն իրենց այն ամեն ինչը, իրանք հին ուխտից մարգարեությունները նորից վերարտադրում են այսօր եւ նպաստում են, ու սատանան էլ կարա նպաստի դրան, որպեսի ցույց տա նայեք, այս մարգարեությունը կատարվավ։ Նայեք նման դեպք որ ամբողջ Իսրայելը հավաքվավ, չէ՞։ 47 թվականին, չէ՞։ Այսի մարգարեություն էր, որ նայեք Աստված Իսրայելին հավաքելու է։ Բայց այդ մարգարեությունը արդեն եղել էր։ Իրենք շատ բաներ տենց նորից մեջտեղ են բերում։ Ու սա նորից եմ ասում, սա սատանայի բանն է ու իրականում են Գոգ Մագոգը, որ հայտնության մեջ է ասվում, որ հավաքվել է Երուսաղեմի շուրջ, հայտնության մեջ էլ ասվում, դա հենց այդ բանակն է լինելու, այդ աղանդավոր ավետարանչական կոչված եկեղեցիները, որոնք մտածում են, որ այդ Երուսաղեմը բուն երկրային Երուսաղեմն է, բայց այդտեղ ավելի խոսքը գնում է եկեղեցու մասին։ Այսինքն քրիստոնյաների դեմ է հալածանքներ նման վերջի ժամանակներ լինելու ուղղափառ քրիստոնյաների, որոնք այդ բանակը լինել է Գոգ Մագոգը, նաև այդ քրիստոնյա կոչվածները, որոնք Իսրայելի համար են ծառայելու, հասկացար։ Դե հիմա էլ են ծառայում, որովհետև այդ սիոնիստները ես որ տեսնում եմ, իրանք արագորեն այդ ամեն ինչը կատարում են, իրանք հենց այդ ցուլերը ստեղծեցին, այդ ցուլերին ուղարկեցին Ամերիկայից Իսրայել, Բանից է Տեքսասի նահանգից, այո, հենց իրանք քրիստոնյաներ էին հենց անողներն էլ։
Նայ, ինչ որտեղ նորից մարգարեություն են գտե Աստվածաշնչի մեջ տես բան չկա, դա իրենց Տալմուդի տանց մեկնաբանություններ է, որ կարմիր բանը պետքա լինի կովը, որի զոհաբերություն անեն ու հետո գալու է Քրիստոսն է գալու։ Մեսիան գալու է իրանց արդեն, հա։ Բայց այս մի նուրբ բան կա, արդեն տաճարի դեմ, սենց ասեմ, տաճարի դեմ, արդեն Քրիստոսից առաջ մի 100 տարի առաջ արդեն շարժում կար, նամանավանդ այդ ռաբինական դպրոցը որ կար, ռաբինների, փարիսեցիների դպրոցը որ կար, իրանք շատ գող չէին բանով, տաճարով։ Դրա համար երբ որ տաճարը ընկավ, իրենց սենց ասեմ, ձեռ էր տալի, որ այդ տաճարը չլներ։ Հիմա էլ է ձեր տալի, որ տաճարը եղավ, սինագոգները չեն աշխատի, այդ ռաբինները չեն աշխատի։ Դրա համար իրանց ձեռ չի տալի, դրա համար նույնիսկ այսօր ռաբինների մեջ էլ կա բաներ, տես լսել եմ, իրենք ասում են, որ դե դա կարևոր չի, երբ կլինի, ոնց կլինի, երկնքից կիջնի, բան կլինի, կամ ձև են անում, կամ ինչ են անում, բայց իրականում տաճարի կառուցելու եւ կապելու Քրիստոսի գալուստը այդ աղանդավորներն են անում, որին այդ ոնց որ ասած խափնվում են մեր հավատացյալները եւ մտիկ են անում այդ դրանց սխալ սուտ բաներին, որ ենթարկվեն, ու ինձ էլ են գրում, այսու երրորդ տաճարը է կառուցվում, հա, թող կառուցվի։ Հիմա եթե սաղ դնենք կրոնական բաները մի կողմ, չէ՞, մարդիկ իրանց ուզում են իրանց բանը տաճար ունենան, sense վերցնենք, մարդկորեն, չէ՞, թող ունենան, մեզ ինչ։ Այդ Թող ասեցի ունենան, գնան, հա, ապրես, թող գնան մարդիկ ուզում են պաշտեն, կով մորթեն, անասուն մորթեն, զոհաբերություն անեն, ինչ ուզում են, թող անեն։ Դե սա արդեն խնդիր է մսկիթի հարցով, է թող մսկիթի հարցով էլ բան անեն, ոնց ասեմ, էդի իրանց հարցն է, ասենց ասեմ, ցավալի է, պատմական, ոնց կլինի, այդ ռաբինները ասում են երկնքից կիջնի տաճարը, կամ էլ մեզ չպարզ ձևով, այդ ոնց է, ինչ որ լինի, կասեն Աստծուց էր։ Դրա համար եմ ասում, մեր քրիստոնյաներին դա պետք չի։ Տաթևացին էլ ասում է, հрьяաները ների համար կկառուցեն, այսինքն տաճար։ Իրանցից ոմանք սենց են մեկնաբանում, պետքա Մեսիան գա, Մոշիախը, ինքը կառուցի։ Ոմանք էլ ասում են նախ կկառուցենք, նոր կգա։ Տարբեր իրար մեջ էլ իրանք տարբեր հակասություններ ունեն, որը տաքացնում են այս քրիստոնյաները ինչու, որպեսզի Մեսիան շուտ գա։ Բայց Մեսիան որ գա, իրանք ասում են թագավորությունը երկրի վրա է հաստատվելու, երկրի վրա 1000 տարի սատանան կկապվի, այստեղ պետքա ապրեն։ Բայց իրական տենց չի լինելու, մենք հավատամքի մեջ հավատում ենք Քրիստոսի երկրորդ գալուստը լինելու է երկնքից է գալու է ավետարանի մեջ ասում է ինչպես Արեգակը ասում է, կայծակը արևմուտքից արևելքից արևմուտք է լինում, տենց էլ իմ գալուստն է լինելու։ Այսինքն նես չի լինելու, որ գգա աստեղ մեկ էլ կլսենք, վայ, հիմա այնա լացի պատի մոտ է եկել աղոթում է, վազենք գնանք տենանք, դրա համար Քրիստոս ինչ ասեց, եթե մեկը ասի Քրիստոս ստեղ անդեղա, չգնաք։ Կրակը պետք է իջնի եւ կրակը այրելու է, հարություն են կառնելու, բոլորս կտեսնենք, ոչ թե ինքը sense գգա գախնագողի ինքը sense ասեմ առաջի գալուստներ։ Դրա համար երբ որ Քրիստոս Թաբոր լեռը Եղիային տեսավ, չէ, այսինքն Եղան հայտնվեց կողքը, առաքյալները ասում են, Տեր, չէ որ ասվում է նախ Եղիան պետք է գա։ Իսկ ինքը ասում է արդեն Եղիան եկավ։ Եղիան ոնց եկավ, Հովանես Մկրտիչի միջոցով։ Տենց շեղված բան էլ կա, որ ասում են հոգին Եղիայի մեջ, այսինքն ծնվեց ռենկառնացիա եղավ։ Ոչ, այդ հոգով եւ զորությամբ, այսինքն այդ դուխով է։ Վերջի մարգարեն էր ինքը, չէ, Հովանես Մկրտիչը համարվում է վերջի մարգարե։ Հա, ապրես, իսկ Եղիան գալու է իրական Եղիան, ինքը մենք ըստ մեր եկեղեցու դավանության Տաթևացին ասում է Եղիան եւ Ենոքը հիմա դրախտի մեջ են։ Ադամն ու Եվան դրախտից հելա վտարվեցին տեղը երկու հոգի։ Իրանք սպասում են Քրիստոսի գալուստին։ Հիմա իրանք դրախտի մեջ են, ապրում են աներևութաբար, այսինքն մեզ համար այդ դրախտը փակված է եւ Քրիստոսի գալուց ների ժամանակ իրենք գալու են Երուսաղեմում հայտնության գլխի մեջ 11-րդ գլխի մեջ ասում է որ երկու ձիթենիները ին վկաները գալու են վկայեն եւ ները պետքա սպանի իրենց եւ մարմինները պետք է նետվեն
քաղաքի հրապարակում, որը խորհրդապես կոչվում է Սոդոմ եւ Եգիպտոս, ուր եւ խաչեցին Տիրոջը։ Այսինքն Երուսաղեմը, որը մեզ համար սրբություն է, բայց հայտնությունը ասում է, որը կոչվում է Սոդոմ եւ Եգիպտոս։ Սոդոմը այլասերվածություն մարմնավոր, Եգիպտոսը հոգևոր այլասերվածություններ։ Այսինքն ստեղ լինելու է մի վիճակ, որտեղ գալու են իրենք քարոզեն հрьяաներին եւ ները իրանց սպանելու է։ Այսինքն դրա համար հрьяաները, որ ասում են դա եք նայեք Եղիան չեր եկե։ Ուրեմն այս Մեսիան ձեր Մեսիան չի, նախ Եղիան, իսկ Քրիստոս ասում է ինքը եկել էր։ Դուք չտեսաք ձայն բարբառո անապատին։ Դրա համար իրենք տաճար են ուզում կառուցեն, թող կառուցեն։ Մենք քրիստոնյաներս մտածենք նրա համար, որ ինչպես ճիշտ ապրենք, որ Տիրոջ առջև առանց ամոթի մնանք։ Այսինքն պարզ երեսով կանգնենք Տիրոջ առջև։ Միշտ որ ասում եք բարձերես, ես միշտ հիշում եմ, որ ասում եք մեր քրիստոնյաների մոտ մոդա է դառը, սաղս գլուխներս կախ, սենց կռացած, բայց Տերը մեզ ստեղծել է, որ սենց բարձերեսով, բարձ ճակատով վերև նայենք, իր հետ շփվենք։ Դրա համար պետք է միշտ փորձենք երեսներս վերև պահենք, այլ ոչ թե կռացած ապրենք։ Դրա համար նորից եմ ասում, եթե նույնիսկ պետքա վաղը գա, մյուս օրը գա, լսենք նշաններ, հայտնություններ, սա լինի, օրհնյալ է։ Հայտնության գլխի մեջ վերջում ասում է Եկուր Հիսուս, ով Տեր, արի եւ հոգին է վկայում, արի։ Այսինքն մենք փապակում ենք, որ Տերը գա։ Քրիստոնյաները, նույնիսկ այն առաջի դարվա քրիստոնյաները, որ գնում էին նահատակվելու, տես մի հատ բան էի կարդացել, մի կին երեխու հետ վազում, ասում են ուր ես գնում, սպանում են, ասում են ոնց, ասում եմ գնամ Տիրոջս միանամ։ Կարող ֆանատիկ էին, ինչ էին, բայց իրանք այդ սերը կար, այդ բանը կար առատ։ Իսկ այսօր մենք նեղություն ալնում, սկսում ենք տրտնջալ, վախենալ, ինչ կլինի, այս բանը վաղը ինչ պետք է լինի մեզ հետ, հասկանում ես, ընկնում ենք խուճապի մեջ, սա ցույց է տալի, որ մենք հավատքել չունենք։ Մենք սրա մասին մտածում ենք, տառապում ենք, թե երրորդ տաճարը կկառուցվի, թե չէ։ Քրիստոս ինչ է ասում։ Նայն Մատթեոսի 24-ի մեջ ասում է. «Զգույշ եղեք, գուցե մեկը ձեզ խաբի»։ Ասում է զգույշ եղեք, որ չխաբեն ձեզի։ Հետո ասում է, որովհետև շատերը կգան իմ անունով կասեն, թե ես եմ Քրիստոս եւ շատերը կմոլորեցնեն։ Լսեք, լսելու եք պատերազմների ձայներ, պատերազմների լուրեր, զգույշ եղեք, չխռովեք, որովհետև պետք է որ այդ ամենը լինի։ Բայց դա դեռ վաղճանը չէ, ազգ ազգի դեմ պիտի ելնի, թագավորությունը թագավորության դեմ եւ պիտի լինեն սով համաճարակ տեղ-տեղ երկրաշարժներ, սակայն այս ամենը սկիզբն է երկանց։ Այսինքն Տերը արդեն ասել է, պետք չի գա նստել այն սուրճի բաժակի մեջ բախտ բացել, պատերազմ լինելու է, թե չէ։ Տերը ասեց լինելու է, այս ամեն ինչ որ լինում է, պետք չի մտածել, որ չպետք է լիներ։ Օրինակ մենք խաղաղություն ենք տալի, չէ՞, վարդապետները հոգերը խաղաղություն ամենեցուն ենք ասում, չէ՞։ Ու մեկ ասում է, բա այսքան խաղաղություն եք տալի, խաղաղություն չի լինում աշխարհում։ Բայց մենք խաղաղություն պատերազմներ ալնում, բայց մենք այդ խաղաղության համար չենք աղոթում, որ պատերազմ չլինի։ Այո, աղոթում ենք, բայց ուսր ասես մի բան ես խնդրում, որը կարա չլինի, էլի։ Անիմաստ է խնդրել։ Դրա համար մենք խնդրում ենք խաղաղություն մարդու հոգու մեջ, որ ասում է, որ չխռովեք, երբ որ լսեք այդ պատերազմը, երբ որ դուք ապրեք այդ պատերազմի մեջ, չխռովեք, չտրտնջաք, չդժգոհեք, չվախենաք։ Այսինքն մենք մեր խնդիրները թողել ենք, մեր հայության խնդիրները, մեր քրիստոնեական խնդիրները, խնդիրները, եկեղեցական խնդիրները թողել ենք, ընկել ենք երրորդ տաճարի հետևից, թե Աստված գիտի ինչի համար, մեզ ինչ է երրորդ տաճարը։ Դե սա նորից եմ ասում, դեռ հələ պարզ չի, երրորդ տաճարը մարգարեության մեջ էլի գտնում են, բաներ հանում են։ Բայց Աստվածաշնչի մեջ չկա, չէ, երրորդ տաճարի մասին բան։ Դե կարող է իրանք գտնեն, չգիտեմ, բանը երկրորդ Թեսաղոնակիցիս երկրորդ գլխի մեջ, որ ասում է հակառակորդը, որ գոռոզանում այն ամենի վրա, որ կոչվում է Աստված կամ պաշտամունքի առարկա, միջև այն աստիճան, որ նա նստի Աստծո տաճարում եւ ինքն իրեն ցույց տա, թե Աստված է։ Այսինքն այդ Աստծո տաճարի մեջ որ պետք է նստի։ Հիմա արի սենց մտածենք քրիստոնեական ավետանով։ Հիմա տաճարը քանդվեց, չէ՞, Քրիստոս էլ ասեց, քարը քարի վրա չպետք է մնա։ Այո։ Ինքն այնտեղից հեռացավ։ Տաճարի բանը նախ քանդվեց, պատռվեց։ Բավարակույրը։ Հա, վարակույրը պատռվեց։ Եվ այդ օրվանից ի վեր են պատմիչներ բաներ ասում են, վկայություններ կա, որ ասում է, որ բանը հեռացավ։
Աստված ընդեղից հեռացավ, ասма մարդիկ մեջը ձայն լսեցին, ասեց ասма մենք գնացինք։ Այսինքն Աստծո ներկայությունը այլևս ասма Տերն էլ ասма, այլևս այս տունը դադար պետք է մնա։ Այսինքն դա հիմա հարց։ Եթե այն ժամանակ այդ տաճարը Տերը արդեն դադարք էր, թողեց գնաց իր խաչելությամբ, չէ, սենց ասենք։ Եվ հետո կքանդվեց, այլևս հետաքրիր մի բան էլ տեղի ունեցավ, երբ որ իրանք զոհաբերում էին այդ տարին 1 Յոմ Կիպուրին իրենք խավության նոխազ այդ այծը վերցնում էին, կարմիր թել էին վերցնում, կեսը կապում էին այդ այծի պոզերին, մեկն էլ կախում էին տաճարի դռան մուտքին։ Եվ այդ այծին տանում անապատն էին թողում, արձակում։ Եվ մի օրվա բան չէր, անցնում էր քանի օր, տանում այդ անապատն էլ շատ հեռու էր։ Եվ ինչ է լինում, հենց որ թելը սպիտակում էր, իրանք իմանում էին, որ Աստված իրանց մեղքերը ներեց։ Այնտեղ մի բան կա, ասում է, թե մեղք գործեցիր կարմիրի պես եւ ես կսպիտակացնեմ քեզ, sense բան կա Սաղմոսների մեջ, կարծեմ, լավ չեմ հիշում։ Հիմա հենց որ Քրիստոսի խաչելությունից հետո այլևս միջև տաճարի կործանում է թելը չսպիտակեց։ Ինչ է նշանակում։ Այսինքն Քրիստոսով է արդեն թողություն, ոչ թե անասունների եւ արյունով, այդ զոհաբերություններով։ Հիմա այս տաճարը քանդվեց։ Հիմա քանի 2000 տարի հետո պետքա մի հատ ինչ որ բան կառուցեն, շենք։ Անունը դնեն տաճար, հա, սենց ասեմ։ Եվ դա հիմա Աստծո տաճարը լինելու թե չէ։ Ոնց կարանք ասենք Աստծո տաճար։ Իրանց համար հա, բայց մեր համար ոչ։ Մենք որ քրիստոնյաներն ենք, որոնք սպասում ենք Աստծո տաճար ու որի մասին Պողոս ասում է, նստելու է Աստծո տաճարի մեջ։ Դե հիմա ներկա դրությամբ եթե մենք նայենք Աստծո տաճարները, դա քրիստոնեական տաճարներն են, այսինքն մեր եկեղեցիները։ Դե հիմա նայ, այն ժամանակ որ Պողոսը գրում էր, տաճարը դեռ չէր քանդված։ Ասում է նախ այդ օրը չի գալու, միջև այդ անօրության մարդը չերևա, որը գա տաճարի մեջ կնստի։ Հիմա քանդվեց, տաճարի մեջ չնստեց, չէ, ուրեմն չէր եկե։ Ու հիմա եթե պետքա գա տաճարի մեջ, մեզ համար դա Աստծո տաճար չի կարա լինելու։ Կարող է այդ քրիստոնյաների համար շեղված, որոնք ասում ես այդ Ամերիկայի կամ աղանդավորները, որոնք աշխարհով մեկ կան, իրենք համար կարող է դա Աստծո տաճարնի, բայց մեզ համար չէ։ Դրա համար մենք ինչու ենք տառապում, ինչ որ տաճար պետքա կառուցվի։ Երկրորդը, Այսպեսի հարց ծագեց, դե եթե այդպես է, կարա ասենք ները գա նստի Ագա Սոֆիայում կամ Վատիկանում կամ Էջմիածինում։ շարունակենք։ Պողոս առաքյալը առաջի Կորինթացիս 3-րդ գլուխ։ Չգիտեք, որ Աստծո տաճար եք դուք։ Հետո Կորինթացիս 2-րդ Կորինթացիս 6-րդ գլուխ։ Արդարև կենթանի Աստծո տաճար եք դուք, ինչպես ասաց Աստված, պիտի բնակվեմ նրանց մեջ ու պիտի ընթանամ նրանց միջով եւ նրանց Աստվածը պիտի լինեմ եւ նրանք պիտի լինեն իմ ժողովուրդը։ Այսինքն, սա ուզում ասի, տաճար այն ժամանակ Պողոսը որ ասում էր, քրիստոնեական տաճարներ էլ չկային որպես շինություն։ Այսինքն ուզում ասի, որ ները ծնվելու է մեջտեղա գալու քրիստոնյա հասարակության մեջից։ Հասկացար։ Որոնք այդ բաների մեջից, աղանդավորների մեջից է մեջտեղ գալու, այո, ինքը ունենալու է ստաթևացու հրեա է, մաման հրեա է լինելու, պապան ասում է հռոմեացի, անունն էլ Հերասիմ, ասում է, մի աչքը, մի ոտքը կարճ առնելու, կարմիր մազեր առնելու, ժանգոտ, մի աչքը մի գույն կարծեմ, ցենց լավ չեմ հիշում, ու շատ տգեղ ձև ալներ, բայց ինքը սատանան ծածկելու է իր կերպարը, ինքը ձևանալու է սուրբ, ասում է հրեաների համար կթել պատվի նույնիսկ։ Սենց որ ասում ես աշկից Տրամփն է գալի, գիտես։ Մազերի գույնով, Մազերի գույնով ու թե ոնց է հրեաներին արդեն սիրում, իրանց հետ ամեն ինչ անում։ Դե ների մասին Պողոս Հովհաննես առաքելը ասում է շատ ներ է գալու, արդեն կան աշխարհի մեջ։ Ներ էին ասում Ստալինին, Հիտլերին, դրանից առաջ շատերի ներ էին անվանում։ Նապոլեոնին էլ են ասել, հա։ Բոլոր քրիստոնեական ժամանակը իրանք ներ, բայց գալու ոնց որ ասած այդ օրիջինալն է գալու, էլի, ասենց ասեմ, իսկ օրիջինալը որ գալու է իր մեջ տաթևացին ասում է ամբողջ կախարդության, պղծության, մեղքի ամեն բան իր մեջ է լինելու։
քողարկված բարեպաշտարնելու, սուրբի պես ալնելու, բոլորին մոլորեցնելու է։ Մուսուլմաններին, քրիստոնյաներին, հրեաներն էլ են չէ խափնվելու, այդ ժողովուրդն էլ է խափնվելու, ընդունելով իրան որպես փրկիչ Մեսիա։ Իսկ Մեսիա իրանք հրեաները ոչ թե հոգևոր առաջնորդ են տեսնում, այլ տեսնելով են որպես թագավոր։ Ինչու իրանք Քրիստոսին մերժեցին հիմնական պատճառը, որտեղ իրանք ակնկալում էին, որ գալու է Մեսիան եւ իրենց ազատի հռոմեացներից եւ իրանք իշխեն աշխարհի վրա։ Քրիստոս եկավ եւ սկսեց հակառակը խոսել, ինձ սպանելու են, ինձ սենց են անելու, սենց, դրին խաչեցին։ Ասին սենց տկար մեկին չենք ուզում, որ տանի ավելի հռոմեացիների լուծի տակ ավելի գցի։ Մենք ուզում ենք մեկը, որ պետք է գա մեզ ազատագրի, փրկի։ Դրա համար իրանք հիմա այդ բանով սպասում են, որը գալու է փրկի, սաղին փրթի թափի, սենց ասեմ, ազատի եւ դառնա իրանց բանը, էլի։ Դրա համար քրիստոնյան չպետք է մտածի, քրիստոնյա թե Քրիստոսով է ապրում, ինքը ժամանակ է, թե իր ժամանակ ալնելու այդ ամեն ինչը, Սուրբ Հոգին կառաջնորդի իրան։ Ենոքն ու Եղիան կգան։ Երբ որ կիմանանք Ենոքն ու Եղիանը, ստեղ չնայած ես երբ որ Երուսաղեմ եկի, մի հատ մարդ կար, շեփորը սենց ձեռը, ման սպիտակ շորով հագած, մորուքով, փչում էր դուրսը, ասում էր ես Եղիան եմ։ Հետո հայեր կային այստեղ, Երուսաղեմ չէ, ուրիշ քաղաքներից մեկում, երկու ընկեր էին, մեկը Ռուսաստան էր ապրում, մեկը այստեղ, չգիտեմ ոնց պարզվեց, որ մեկը Ենոքն է, մեկը Եղիանն է, այդ իրանք հենց սկսել էին հայերին քարոզում էին։ Այսինքն սենց բաներ շատ ալնելու։ Ու Սուրբ Հոգով մենք պետք է հասկանանք, իսկ դրա համար որպեսզի Սուրբ Հոգով հասկանանք, մենք պետք է ճիշտ ապրենք, Քրիստոսով ապրենք, մենք Քրիստոսին փնտրենք, Քրիստոսի ձգտենք իրեն արժանանանք տեսնելու, ձգտենք այդ սերը, չէ՞ ոնց որ մեկը սիրահարված է իր հայրենիքի, ինչ որտեղ մեկին կամ կարոտում է, չէ, ինքը անդադ մտածում է այն նրան, ում որ սիրում է, կամ այն ինչ է սիրում է, ինքը անդադ կարոտում է, տենչում է, ինքը սպասում է, ինքը տխուր է, ուրախ չի կարա լինի այստեղ։ Այո, մենք ուրախանում ենք փոքրիկ բաներից, բայց իրական ուրախ չենք, որտեղ այս կյանքը մեզ համար բեռ է։ Եթե մենք այդ ձևի չենք ապրում, ուրեմն ինչ է նշանակում, եթե մենք հույս ունենք, որ պետքա լավ լինի։ Ինչը լավ պետքա լինի։ Դի սպասենք Քրիստոսի գալուստին։ Կամ էլ մենք պետքա նորից եմ ասում, արթուն մնացեք, որտեղ չգիտեք երբ է գալու գողը։ Հայր Սուրբ ջան, սենց հարց ծագեց մոտես։ Ասենք նայեք, ասեցիք համ իսլամն է խափնվելու, համ հրեաներն են խափնվելու, համ քրիստոնյաները։ Մենք այսօր տեսնում ենք, որ Սաուդյան Արաբիայում կառուցել են ինչ-որ մի հատ տարածք, որտեղ 3 շենք են կառուցել, մեկը քրիստոնյաներինն է, մեկը իսլամին է պատկանում, մյուսը հրեաներին։ Այնտեղ իրանց պատարակներն են անում, իրանց հավատքի աղոթքներն են անում։ Այնտեղ Հռոմի Պապն էլ եկել, Ֆրանցիսկոսը բացմանը ներկա էր, ինչքան հիշում եմ, ու ինչ որ ասում էին, որ միանան, ինչ որ Աբրահամիկ խումբ լինի, Աբրահամիկ հավատք լինի, որովհետև բոլորս Աբրահամից ենք ծագում։ Դա կարա լինի հենց դա, որը որ տանելու է շեղման։ Նայ, միշտ ամեն ժամանակ եղել է իր շեղվածությունները։ Եվ Քրիստոս էլ ասում չէ, զգուշ եղեք, չխաբվեք։ Միշտ ամեն ժամանակ նայ, Հովանեսը իր թղթի մեջ առաջի գլուխ, առաջի թուղթ 4 գլխի մեջ ասում է ների հոգին ճանաչեք ոնց, ասում այն ով որ չի խոստովանում Հիսուս Քրիստոսին եկած մարմնով, ինքը բանա, ներնա։ Դե հիմա ասես նայում ես էլ ոնց Հիսուս Քրիստոսին, այսինքն այն պատմական անձը, որ եկել էր, չէ, Հիսուս, որին սենց ասենք, գիտենք, բոլորն էլ գիտեն, իսլամն էլ գիտի, աշխարհում այսօր մարդ չկա, որ չիմանա, որ Հիսուս կա, եղել է եւ քրիստոնյաները այսօր իրան պաշտում են, հա։ Հիսուս իրեն ընդունի որպես Քրիստոս։ Ները կար ասի, հա, Հիսուս, լավ մարդ ա եղել եւ այլն, բայց ընդունի որպես փրկիչ իր կյանքի։ Դա ոչ բոլորը կարան անեն։ Դրա համար շատերը գալու են, այո, Հիսուսին ընդունելու են, Հիսուսի մասին խոսելու են, բաներ լինի, հա, ինքը լավն է, բայց դա մեզ համար փրկիչ չի։ Մի հատ վիդեո ես արել, որ ինքը ուրեմն Բուդդայի մեկն էր,
հրեա, իսլամ եւ կաթոլիկ 4 հոգի իրանք մոտենում են իսլամը ձեռը թիզբեղ, այսինքն իրենց հաշվիչը համբրիչն է, կաթոլիկը բանով, Հիսուս մանուկ արձանով, Բուդդայի հավատացյալը Բուդդայի արձանով, որը մի ձեռքը ներքև մյուսը վերև շնց արձան, եւ հրեան 7 աշտանակը 7-անը բանը, որը իրանց զինանշանի վրա է հրեական, որը սրա մեջ իրանք նկատի ունեն, որ Մեսիայի գալուստի խորհուրդն է այդի։ Թզբեխը դա աղոթքի խորհուրդ էր ընդեղ, ես բացատրում եմ, որ Աստված զավակ չունի, Բուդդան էլ իրանք էլ չեն հավատում Աստծուն, Բուդդան մարդ է, ու իրանք այս 4-ը մենք միասին բերում ենք այն ինչ որ ունենք, իսկ կաթոլիկը բերում է Հիսուս մանուկ մեկը, որը պատմական անձ է եղել։ Իրար հետ ուզում են միանան։ Դրա համար այսօր էլ այս 21-րդ դարվա գայթակղություններն էլ սա է, որ նպատակը ինչա Քրիստոսին որպես փրկիչ Աստծո որդի հանեն դուրս։ Իսլամն ու հրեան չեն հավատում, որ Քրիստոս Աստծո որդի է։ Դե հենց այդ էր խնդիրը, որ Ֆրանցիսկոսը մի անգամ հենց արտահայտվեց, որ ասեց անպայման չի Քրիստոսին ընդունել, որպիսի գնալ դրախտ։ Դրախտի ճանապարհը մենակ Քրիստոսով չի։ Ու այդ ժամանակ սա աշխարհի քրիստոնյաները խառնվել էին իրար, ասում են, ես ի՞նչ է խոսում Հռոմի Պապը։ Դե Հռոմի Պապը խոսում է։ Քրիստոսը ասում է, ես եմ ճանապարհը, չէ, կյանքը եւ դուռը, չէ, որը ինձանով չմտնի, չի կարա մտնի։ 100%։ Լևի ճանապարհով ասում է վարձկանն է գողն է մտնում։ Դրա համար 100%։ ըհը։ Դրա համար այս բաները Արտուր միշտ եղել է դարերի ընթացքում, որոնք այո Քրիստոսին լավ կերպար են համարել, բարի, խելոք, եսիմինչ, մարգարե, բայց չեն ընդունել։ Եվ առաջիններից մեկը դա ոնց որ օրինակ վերցնենք իսլամը, Տաթևացին բացատրում է, որ իրանք ների կարապետներն են, իսլամի հետևորդները։ Հետո ինքը շփվելով կաթոլիկների հետ հակադրություն մեջ ինքը ասում է Խաղկեդոնը դա ների կարապետն է, որը մերժում է Քրիստոսի աստվածությունը, էլի, ասենց բարձ լոգ մարդ է տեսնում Քրիստոսին։ Դրա համար միշտ էլ եղել է Արտուր ջան, որ այս թե քրիստոնյան գիտակցում է, եթե ինքը խոստովանում է Հիսուսին Քրիստոս որպես փրկիչ, իր Հիսուսին իր այն մարդը, սենց ասեմ, հա, մարդը չէ, որը եկել էր 2000 տարի առաջ, քայլում էր այստեղ, բժշկում էր, խոսում էր, դա ընդունում ենք, դա մեր Աստվածն է, արարիչն է, փրկիչն է։ Ամեն։ Տերն է, չէ, Տեր ասելով Այո։ Տեր մենք հա Տեր ասում ենք, բայց Տեր մեկը, որ ես վստահ եմ, որ ինքն է իմ կյանքիս Տերը։ Ես չեմ, ինքն է իմ Տերը, հա։ Երբ որ ես ընդունում եմ, եթե մեկը գալիս ինձ ասում է, գիտես ինչ, ինքը Տեր չի, կասեմ կներես քո գործն է, ու դու արդեն հասկանաս, որ այս մարդու հետ դու գործ չունես, կամ այդ շարժումի հետ, կամ այդ ուղղորդության հետ, դրանց հետ կապ չունես։ Էլ պետք չի կա դու ինչ-որ նշաններ փնտրես։ Դրա համար ասում եմ, ամեն դար իր բանը ունեցել է, ամեն դար իր գայթակղությունները, փորձությունները, որպեսզի Քրիստոսին, Հիսուս Քրիստոսին զրկեն Աստծո որդի լինելուց, զրկեն փրկիչ լինելուց, Աստված լինելուց։ Դրա համար հրեաները ու մուսուլմանները իրանք կորցնելու բան չունեն, սենց ասեմ։ Իրանք հավատում են Աստծուն, իրանք հավատում են Աբրահամի սերունդեն, երկուսն էլ Աբրահամի սերունդ են, սենց ասեմ, չէ՞։ Բայց մենք քրիստոնյաները ֆիզիկապես սերունդ չենք իրա Աբրահամի, մենք հավատքով ենք որդեգիր դառնում։ Հրեաներն էլ էին Հիսուսին ասում, Աբրահամը բան, ասում է, ես մինչև Աբրահամը լինել ես իրան տեսել եմ, ասում է դու 50 տարեկան էլ չկաս, ո՞րց ես Աբրահամին տեսել։ Ասում է մինչև Աբրահամը կար, ես կայի։ Այսինքն իրանք Աբրահամով են հպարտանում, բայց մենք Քրիստոսով ենք։ Մենք որտեվ ունենք փրկիչ, մենք ունենք Աստծո որդի։ Դրա համար հիմա Հռոմի Պապը դարել է քաղաքական նպատակներով կամ ինչ անում, այդ ինչ չի հետաքրում։ Ինքը հայրերն էլ էր, չէ՞ ուզում փոխել, կարծեմ։ Փոխեցին։ Հա, այնտեղ մի տանին մեզի փորձություն կամ մի թող որ ենք փորձվենք, ասես բան։ Փոխել են, տարբեր բան ահագին փոփոխություն արել են։ Դե այդ եմ ասում, մեզ ինչ։ Ես եթե խոսում եմ հայ քրիստոնյա, հայ առաքելական եկեղեցու հավատացյալին, ինքը ինչու դրա համար պետքա ես իմ քանի տեսահոլովակները, որ ես անում եմ, ոչ թե ինչ որ ես sense
չեմ սիրում ուրիշների բան, որտեվ երբ որ դու ուրիշներով տարվում ես ու իրանց կարաս հետևես իրանց բաներն էլ ընդունես, չէ՞։ Հռոմի պապի հետևից գնաս, եսի ինչ էլ ընդունես, Ցավոք չէ՞։ սրտի դարերի ընթացքում ահագին բաներ կա, որ իրանք մցրել են մեր եկեղեցու մեջ, որը որ մերը չի եղել։ Ցավոք սրտի։ Դրա համար ասածս ինչ Արտուր ջան, որ քրիստոնյան նորից կրկնեմ, քրիստոնյայի համար ինձ համար, հա, ես ստեղ եմ ապրում, որ sense վերցնենք դեպի այս կողմ ուղիղ գծով, լացի պատը երևի մի 2-300 մետր է, ուղիղ գծով sense որ գնամ, հա, շենք կողքը շենք կա հայկական, տանիքը բարձրանամ, կերև այդ լացի այդ մսկիթը բան, սա երևում է։ Այսինքն ուզում եմ ասեմ, ստեղ է ինձ ասում են դու չես մտածում, դու չես հոգ տանում, ասում եմ ինչու հոգ տանեմ, իմ հոգս այն է, ես ինչպես այսօր ապրեմ, որ Աստծուն հաճելի լինեմ։ Երբ որ կգա այդ ժամանակը, իսկ քրիստոնյաներին ինչ անելու, նեռը երբ որ գալու է, ոչ թե կնիք է դնելու ամեն մեկին sense դնելու, այլ նրանց է դնելու, ով որ իրան ընդունելու է։ Ինչ բանը, որտեվ երբ որ քրիստոնյան ինքը սատանան Տաթևացին լավ ասում է, սատանան Աստծու կապիկն է, Աստված ինչ անում է, ինքը կրկնում է։ Դրա համար ինքն էլ է ուզում, որ նույն այդ process-ը լինի, այսինքն մենք նախ հավատում ենք ու մկրտվում ենք, չէ՞, մկրտվելուց հետո ինչ արվում, դրոշմում են մեր ճակատը, մեռոն է քսվում, չէ՞։ Սուրբ Հոգու կնիքն է դրվում, որ Աստված ասում է սա իմն է, իմն է ինքը, այսինքն սրա մեջ խորհուրդ կար հին ժամանակ, ստրկատիրական ժամանակ Տեր իր աստրուկին դրոշմում էր, որ իմանան, որ այս իմ ստրուկն է, կնիքն է, այսի Տերը ես եմ սրա։ Այդպես էլ մենք դառնում ենք Տիրոջ ծառաները։ Հիմա մենք մեր տիրոջ ծառաներն ենք, այո։ Դրոշմված ենք մենք դրանով, այդ Սուրբ Հոգով մենք դրոշմված ենք։ Այո, հիմա ինքը չի երևում, բայց Աստծո հրեշտակների դևերի համար երևում է դա այդ կնիքը։ Բայց երբ որ ներնել է ուզում, որ իր մարդիկ իր ոնց որ ասած դրոշմի տակ լինեն։ Դրա համար այդտեղ ոչ թե քեզ ինչ որտեղ պլաստիկ քարտ են տալու, sense տեղ ունեմ տրամվի քարտա, ոչ թե պլաստիկ քարտ են ձեռը տալու կամ եսի ինչ են տալու կամ գրելու են ճակատիդ, այ սրա մեջ խորհուրդ կա, այդ քո ճակատը ինչ արնել, դու քրիստոնյան այդ մարդը պետքա նախ քրիստոնյան ուրանա իր Քրիստոսից։ Այսինքն ները գալու է ապրի մեր տաճարի մեջ, մեր մարմնի մեջ, մեր հոգու մեջ։ Մեր միջավայրի Մենք, հա, չէ, ի նկատի ունեմ մենք իրան երբ որ ընդունենք արդեն, իրական այդ անձին, Քրիստոսին ուրանանք, ինքը կլինի մեր մեջ։ Սատանայի հոգին կիջնի այդ մարդու մեջ եւ ինքը արդեն այդ ճակատի վրից կմաքրվի էդի եւ ուրացության նշանը գտնի, իսկ աչք ձեռքը դա բարի գործելու խորհուրդն է, ու ինքը բարի գործել չի անելու, աչ ձեռքն էլ է կնքվելու բանի ծառայելու, սատանային է ծառայելու։ Դրա համար ով որ ասում է չի ենթարկվի, իրան կհալածեն, կսկսեն հալածանքները։ Դրա համար վերջի այդ ինքը 3.5 տարի է 42 ամիս է թակավորելու ու վերջի ամիսները թե օրերը ինքը սկսելու է հալածել բոլոր նրանց, ով որ իրան չեն ընդունում։ Սկսվեց լատենտային բանով, համոզելով, սիրով, բանով ալինելու, հետո տենա չես սկսելու է արդեն բաները դնի, օրինակ դու չես կարա ուզում ես առևտուր անես, հա, գիտես ինչ պետք է ընդունես իրան, քո թակավորը, քո Տերը։ Մարդը կասի չէ, կներես, չէ, դուք ստեղ մենք այս խանութը քո համար չի։ Դու ոչ մի բան չես կարանալ անելու, որտեվ մենք ինչ ենք ամեն առավոտ եկեղեցում անում, հրաժարիմ կի սատանայե, հետո դառնում ենք, խոստովանում ենք ամենասուրբ երրորդությունը։ Ինձ թվում է ինչ ալ մարդ մտնելու է խանութ, ինքը խոստովանելու է, որ հա, ես իմ Տերն է, ես ընդունում եմ, վկայություն էլ ունի այդ մարդը, այնա ճակատի վրա դրոշմած թե թղթվա տարվելու այդ երկրորդական է, սա վկայություն է լինելու այդ նշանը, հասկանում ես։ Դրա համար Տաթևացին ասում է 666-ը ուրացավ ու կզե տառերով ուն բաննա 600 կեն 60 զեն 6 ուրացավ կամովին ըստ Քրիստոսին, այսինքն մարդը քրիստոնյան նախ պետք է ուրանա իր Իսկն կամավոր է ուրանալու։ Այո, որովհետև սատանան ինքն էլ չի ուզում մեկը անգիտակցաբար իրան հետև, ինքը ուզում է գիտակցաբար ընդունի։ Իր նպատակը դա էր, եւ ամենալավ օրինակը դա Ներոնի օրինակն էր, այդ ժամանակները հռոմեական կայսրության տակ
այդ աստվածների տեսակները կար, հարյուրավոր չաստվածներ կային։ Նույնիսկ բանը Պողոսը որ մտնում ատենք, ասում է ժողով բարեպաշտ ժողովուրդ աթենքի, ես կամ մտա տաճարի մեջ, տեսա աներևույթ Աստծու անունը կար արձան։ Ու սկսում է Քրիստոս ինքը չասես, վայ անպիտաններ, դժոխք կգնաք, դուք ես կամ կուռքեր եք պաշտում։ Այսինքն նրանք նաև այդ Աստծուն էին պաշտում, աներևույթ Աստծուն, որ անհայտ Աստծուն, որը Քրիստոսի մասին է ինքը խոսում։ Ու ստեղ իրանց մեկը չդրեց, Պողոսի գլուխը չկդրեց, ծիծաղացին, գնացին, ասին ոնց թե Աստված մեռնի, բան ես, ոնց ինչ ես ասում, հա։ Դրա համար ինչա տեղի ունենում, այն վաղ ազատ էր քրիստոնյան այդ կայսրության մեջ, ում ուզում էր պաշտի մարդը ավելի ճիշտ։ Գնա էշի պաշտի ու ինչ ուզում ես արա, բայց, կար մի բայց։ Այդ կամի վրա պետքա մարդը պաշտեր նաև կայսրի արձանը, որտեղ կայսերները աստվածներ էին։ Հա? Դրա համար երբ որ պահը գալիս է, քրիստոնյաներին ասում են, ախպեր, դու քո Աստծուն հավատա, խնդիր չկա։ Բայց արի մի հատ էս կայսրին ասա դու ես մեր Աստվածը, մեր թագավորը, մեր փրկիչը, մեր։ Քրիստոնյան ասում է, ես միայն իմ Աստծուն եմ պաշտում։ Ոնց թե ասում է, դու այսքան աստվածներ կա, բան կա, մարդիկ խնդիր չունեն, դեմոկրատիայի ազատությունա, ոնց թե դու չես պաշտում, ասում է, չէ, ուտեղ էլ սկսում են համոզել, արի քեզ փող կտանք, մենակ թե արա, մեզ, չէ, դնում սպանում էին վերջում։ Նույնը սատանան անելու վերջի ժամանակները։ Ու այս նեղությունները, որ կա, եթե մենք այսօր այս նեղություններին չենք կարում դիմադ կրահել, ֆիզիկապես է չէ միայն հոգեպես էլ, չէ որ ասում է ով որ միջև վերջ համբերի, նա կփրկվի։ Որովհետև ճնշումը միայն նա չի լինելու մի կտոր հաց չի, նա հոգեբանական է լինելու, քեզ ծաղրելու են, մատով են ցույց տալու, էսի շատ դժվար է ու մարդիկ կարող շատերը չդիմանան։ Դրա համար ասում եմ, ով որ միջև վերջ համբերի, այս նեղությունը, նա է փրկվելու։ Դժվար է լինելու, իսկ մարդիկ երրորդ տաճար, աշխարհի վերջ, Տրամփն, ով ները, սրանք խփին իրար արի, նրանք երևի իրանք այդ նրանց թքած ունեն այդ ամեն ինչը, իրանց փողն են շինում այս ամեն ինչի մեջ։ Այն դարը չի, որ մեկը մեկին սիրարվում է, ասում ախպեր ոնց թե դու ես հալի զոր քաղաքի բերից տեղ։ Չէ, հիմա իշխելու դրամ շինելու բանա, թող քրիստոնյաներն էլ մարդկանց էլ խափում են, որ մի զոր քաղաքեն, չէ՞, բանում Իսրայելի համար են կռվում, եկեք, այս Աստծո ընտրյալ ժողովուրդը հավաքվեք, փող ղրգենք, բան անենք, այսրանք, բայց դրա համար այս ամեն ինչ արվում է, ուտից կհայտնվի խելոք համեստ մեկը, որը կգա եկեք խաղաղություն անենք։ Ու բոլորը կասեն, վայ, խաղաղություն եղա, որտեվ կռիվի բուն խառնակիչ ով է, սատանան։ Ինքն է այդ սաղ դրթում մարդկանց մեջ ագահություն, ատելություն, չարություն, մեղքերը ինքն է մարդկանց մեջ, այսինքն չեմ ասում ինքն է մեղավոր, ինքն է տաքացնում, ինքն էլ կարող է այդ հանդարտացնի ու խաղաղություն ա, սաղ կգան, ասում մի հատ էլ բան, մեկի մի հատ էլ գազան կտա, չէ, հայտնությունը ասում, որը իր հոգևոր բանը կլինի, էլի, քարոզիչը կլինի։ Կսկսի քարոզել, նշաններ անել, հրաշքներ գործել, որպիսի իրան պաշտեն, էլի, տեսեք այս մարդը բացի այդ որ տենց էլ է, տեսեք հրաշքներ, նշաններ, երկնքից կրակ է թափում։ Տեսել, այսինքն քրիստոնյաները կուտը կերել են, կներես այս խոսքի համար եւ տարել է, ինքը սենց խաղում է։ Մենակ թե այսքան մեջ դու այդ քարոզները որ լսում ես, եթե տեսել ես, չէ, Քրիստոսը չկա այդտեղ։ Շարունակությունը դիտեք հաջորդ շաբաթ։